Հանուն Հոր եւ Որդվո եւ Հոգւոյն Սրբոյ, ամէն։ Խաւարի մէջ նստած ժողովուրդը մեծ լոյս տեսաւ, եւ լոյս ծագեց նրանց վրայ, որ նստում էին մահուան երկրի եւ ստուերների մէջ։ Սիրելի հաւատաւոր ժողովուրդ, այսօր վերստին Սուրբ Ծննդեան հրեշտակաձայն աւետիսն է թեւածում մեր եկեղեցիներում, մեր ընտանիքներում։ Միասնաբար փառաբանում ենք մեր Տիրոջն ու Փրկչին, ով ծնվեց եւ աշխարհ եկաւ մեր փրկութեան համար։ Խաւարի մէջ նստած ժողովուրդը մեծ լոյս տեսաւ, եւ լոյս ծագեց նրանց վրայ, որ նստում էին մահուան երկրի եւ ստուերների մէջ։ Աւետարանիչը Աստուածորդու ծնունդը համեմատում է լոյսի ծագման հետ։ Արդարեւ, խորհուրդ մեծ եւ սքանչելի, անժամանակն Աստուած անցաւոր աշխարհ եկաւ։ Անծայրածիր տիեզերքը ստեղծողը պարփակուեց մարդկային մարմնում։ Երկնային գահին բազմողը փոքրիկ եւ աղքատիկ քարայրում։ Ազգերը հրաւիրուեցին մեղքը թօթափելու, մահուան խաւարից ելնելու եւ յաւիտենութեան ժառանգորդ լինելու։ Աստուած մարդացաւ, որպէսզի մարդը աստուածանայ, ուսուցանում են եկեղեցու սուրբ հայրերը։ Յիրաւի, Աստուծոյ մարդանալը սկիզբն էր մարդու մաքրագործուելու, սրբագործուելու եւ աստուածանալու։ Սիրելի բարեպաշտ ժողովուրդ, Քրիստոսի ուղենշած այս ճանապարհից խոտորուելը աշխարհը դարձնում է անարդարութեան, թշուառութեան ու դժբախտութիւնների թատերաբեմ, ընկողմում մոլորութիւնների խաւարի մէջ, յանգեցնում անձնական ու հասարակական կեանքի խեղման, արժէքների աղաւաղման ու ոչնչացման, որոնց դրսեւորումները տեսնում ենք նաեւ մեր իրականութեան մէջ։ Այսօր մեր կեանքում տկարանում են միմյանց հանդէպ հաւատն ու վստահութիւնը, որպէս քաջութիւն է ընկալւում անհարգալից ու անզուսպ պահուածքը։ Խօսքի ազատութիւնը հակադարձւում է այլակարծութեան անհանդուրժողութեամբ։ Բանավէճը վերածւում վիրաւորանքների ու վարկաբեկումների, իսկ հանրային օգուտը, հայրենանպաստ եւ ազգանուէր ծառայութիւնը ստորադասւում անձնական եւ խմբակային նեղ շահերի։ Մեր Սուրբ Եկեղեցին շարունակում է ենթարկուել բռնաճնշումների։ Այս իրավիճակը լուրջ հարուած է մեր ազգի ու պետութեան հեղինակությանը եւ խորը վէրք հասցուած համայնքներին ու հաւատացեալներին։ Հակառակ անօրինական ու կանոնախախտ գործողութիւնների, մեր Սուրբ Եկեղեցին իր բարեպաշտ ժողովրդով ամուր է ու անսասան, հաւատարիմ իր տէրունաշնորհ կոչմանն ու առաքելութեանը։ Հայոց եկեղեցին սուրբ է ու սրբարար, հիմնադրուած մեր Տէր Յիսուս Քրիստոսի, Սուրբ Թադէոս եւ Սուրբ Բարթողիմէոս առաքեալների քարոզչութեամբ, որպէս մարդկանց քաւարան, հրեշտակաց բնակարան եւ տուն Աստուծոյ։ Առաքելական մեր Սուրբ Եկեղեցին պատմութեան հոլովոյթներում ենթարկուել է բազում յարձակումների, անցել սոսկալի նեղութիւնների ու տառապանքների միջով, մարտիրոսուել ու նահատակուել, բայց երբեք յուսահատութեան գերի չի դարձել, քանզի գիտակցել է, որ ճշմարիտ ազատությունը եւ փրկությունը Քրիստոսին հնազանդվելու, նրան ապավինելու մեջ է։ Քրիստոսով կյանքը լցվում է սիրով ու ողորմությամբ, ազնվությամբ ու արդարությամբ։ Քրիստոս ճանապարհն է խավարից դեպի լույս, մեղքից դեպի սրբություն։ Տերը միշտ հավատարիմ է փրկելու խոտորումներից ու անկումներից մեղսակորույս մարդուն, քանզի, ինչպես հռչակում է Եզեկիել մարգարեն, Աստված չի տենչում մեղավորի մահը, այլ նրա դառնալը չար ճանապարհից եւ ապրելը։ Քրիստոսով մեր առջեւ բացվում է վերհառնումի, հավատով նորոգության ուղին։ Ըստ առաքյալի խոսքի, Փրկիչը մեր կենդանի վեմն է, որ կարող է մեզ հաստատուն պահել խռովահույս աշխարհի ալեկոծություններում։ Աստվածորդու փրկարար զորությամբ է, որ նահանջում են հեծություն, մահ ու կործանում, եւ Փրկչի Սուրբ Ծննդեամբ լույս է ծագում նրանց վրա, որ նստում են մահուան երկրի եւ ստվերների մեջ։ Սիրելի բարեպաշտ հաւատացյալներ, Սուրբ Ծննդյան հրեշտակաձայն աւետիսը եւ Բեթղեհեմյան աստղի լոյսը այսօր էլ բոլոր մարդկանց ուղղված հրավեր են, Աստծուն ապավինությամբ կյանքը վերափոխելու բարիով ու բարիքով, հաստատելու խաղաղություն աշխարհում եւ հաճություն մարդկանց մեջ։ Երկնառաք այս պատգամին ունկնդիր ապրենք ու գործենք Տիրոջ հետ։ Բոլոր բնագավառներում մեր նախանձախնդիր ու ամբողջանվեր ծառայությամբ, ի խնդիր անձնական, ընտանեկան եւ հայրենական կյանքի ապահով ու բարօր ընթացքի։ Վճռակամ լինենք հաստատուն պահելու օրինահարգությունը, մերժելու անիրավությունն ու կամայականությունը, ատելությունն ու քինախնդրությունը, որոնք մեծապես վնասում ու քայքայում են պետական ու ազգային մեր ներուժը։ Մեր առջև բացված է ճանապարհը դեպի Տերը, դեպի երկնառաք պարգևներ ու հավիտենություն։ Այդ ուղիով տերունական պատգամների իրագործումներով է, որ մեր ժողովուրդը կհաղթահարի տառապանքների խավարը եւ ավետարանչի խոսքի համաձայն լոյս կծագի մեր կյանքում, մեր նեղությունների ու դժբախտությունների հաղթահարման ճանապարհին։ Արդ, պարզասիրտ հովիվների ու իմաստուն մոգերի պես անվարան երկրպագենք նորամանուկ Հիսուսին եւ մեր սրտերը բացենք մարդեղացյալ Աստվածորդուն ընդունելու համար։ Նախանձախնդիր լինենք Փրկչի պարգևած շնորհներով վերափոխվելու, որպեսզի ինչպես Քրիստոս ծնվեց եւ դարձավ մարդու որդի, այդպես էլ մենք ճշմարիտ ընթացքով լինենք Աստծո որդիներ, ըստ առաքյալի խոսքի, երբ ժամանակը իր լրումին հասաւ, Աստված ուղարկեց իր որդուն, որպեսզի մենք որդեգրություն ընդունենք։ Հավատարիմ մնանք Աստծուց մեզ ընծայուած այս մեծագույն շնորհին եւ աստվածահաճո նորանոր իրագործումներով կերտենք մեր անվտանգ ու ապահով ներկան եւ սերունդների լուսավոր գալիքը։ Սուրբ Ծննդյան բերկրալի ավետիսով մեր ողջույնն ենք հղում մեր Սուրբ Եկեղեցու նվիրապետական աթոռների գահակալներին, Արամ առաջին Մեծի Տանն Կիլիկիո կաթողիկոսին, Երուսաղեմի հայոց պատրիարք ամենապատիվ Տեր Նուրհան արքեպիսկոպոս Մանուկյանին, Կոստանդնուպոլսի հայոց պատրիարք ամենապատիվ Տեր Սահակ արքեպիսկոպոս Մաշալյանին։ Ի Քրիստոս սիրով ողջունում ենք քույր եկեղեցիների պետերին, հայցելով մարդացյալ Փրկչի զօրակցութիւնը իրենց աստուածապարգեւ առաքելութեան մէջ։ Հայրապետական մեր օրհնութիւնն ու բարեմաղթանքներն ենք բերում մեր Սուրբ Եկեղեցու ողջ հոգեւոր դասին եւ համայն հաւատաւոր մեր ժողովրդին ի հայրենիս եւ ի սփիւռս։ Սուրբ Ծննդեան եւ Աստուածայայտնութեան յուսառատ այս օրը աղօթք բարձրացնենք առ Փրկիչ մեր Տէրը, խնդրանքով, որ խաղաղութիւնը թեւածի ողջ աշխարհում, հայրենի մեր եզերքներում եւ ապահովութեան ու շէնութեան մէջ հզօրանայ մեր պետութիւնը եւ բարօրութեան մէջ յարատեւի մեր ժողովուրդը։ Հայց վերառաքենք հայրենազրկուած արցախահայ մեր զաւակների տոկունութեան ու ոգու ամրութեան եւ նրանց ոտնահարուած իրաւունքների վերականգնման համար։ Աղօթենք հայրենեաց պաշտպան զինուորականների, հայրենիքի համար զոհուած մեր քաջորդիների հոգիների հանգստութեան եւ նրանց ծնողների ու հարազատների մխիթարութեան համար։ Աղօթենք ապօրինաբար ազատազրկուած հոգեւորականների, ազգային բարերարի ու նուիրեալ հայորդիների, այլեւ գերութեան մէջ գտնուող եւ անյայտ կորած մեր զաւակների համար։ Թող Բարձրեալի Սուրբ Աջի պահպանութեան ներքո մեր կեանքը լուսաւորեալ մնայ աստուածային ներկայութեամբ, զարդարուի հաւատաւոր բարի գործերով եւ մենք գոհութեամբ փառաբանենք մարդեղացեալ Փրկիչ մեր Տիրոջը այսօր եւ միշտ եւ յաւիտեան։ Շնորհք, սէր եւ խաղաղութիւն Տեառն մերոյ Յիսուսի Քրիստոսի եղիցին ընդ մեզ եւ ընդ ամենեսեան։ Ամէն։ Քրիստոս ծնաւ եւ յայտնեցաւ։ Քրիստոս ծնաւ եւ յայտնեցաւ։ Քրիստոս ծնաւ եւ յայտնեցաւ։ Մենք էլ պատասխանենք վեհափառ հայրապետին։